Կառավարության որոշման նախագծով ազգային ժողովի նախագահին առաջարկվում է 2018 թվականի հոկտեմբերի 22-ին ժամը 11:00-ին գումարել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտահերտնից հետևյալ օրակարգով. Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիրք, Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին, հանրաքվեի մասին Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքում փոփոխություններ կատարելու մասին, վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացումներ կատարելու մասին, պաշտպանության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին նախագիծ եւ նաեւ երկրորդ ընթերցում։ Նախատեսվում է կառավարության նախաձեռնությամբ 2018 թվականի հոկտեմբերի 22-ին գումարած ազգային ժողովի արտահերտ նիստի առաջին օրը գումարել 1.5 ժամ տևողությամբ 4 նիստ, յուրաքանչյուր ընդմիջման տևողությունը 0.5 ժամ և երկրորդ օրը նիստը սկսել ժամը 18:30-ին։ Առաջարկվում է կառավարության նախաձեռնությամբ 2018 թվականի հոկտեմբերի 22-ին գումարած ազգային ժողովի արտահերտ նիստի օրակարգային հարցի երկրորդ ընթերցմամբ քննարկումը կազմակերպել առաջին ընթերցմամբ դրա ընդունումից հետո 24 ժամվա ընթացքում, նախագծերի փաթեթի վերաբերյալ գրավոր առաջարկներ և գլխադասային հանձնաժողովի եզրակացությունը ներկայացնելու համար սահմանել 3-ական ժամ, կառավարության նախաձեռնությամբ հոկտեմբերի 26-ին գումարած ազգային ժողովի արտահերտ նիստի օրակարգային հարցի առաջին ընթերցմամբ քննարկման տևողությունը սահմանել 3 ժամ։ Կարելի է նաև գնալ առայության դեպքում կոմպրոմիսի եւ այս քննարկման ժամը երկարացնել, եթե կտեղարվի ընդհանուր դրամաբանության մեջ։ Շատ լավ, ես կարծում եմ, քանի որ մի շաբաթ նաև հերթական նստաշրջան է սկսում, կարելի է նաև ազգային ժողովի հետ պայմանավորվել, թե ինչպես կազմակերպել, որովհետև հնարավոր է, որ օրակարգը ավելի շուտ սպառվի, քան մենք ենք նախատեսում և աշխատել ավելի օպերատիվ ռեժիմով։ Ես ինչ եմ խնդրում, քանի որ այսօր 3 շաբթի օր է, այս շաբաթ ունենք դեռ 3 աշխատանքային օր, 4 շաբթի, 5 շաբթի ուրբաթ։ Պարոն Միրզոյան, պարոն Զեյնալյան, պետք է նախագիծը շարունակել, ակտիվ քննարկել այս 3 օրի ընթացքում ազգային ժողովի խմբակցությունների ներկայացուցիչների հետ, պատգամավորների հետ, բոլոր շահագրգիռ կողմերի հետ, որպեսզի ըստ էության, այո, ես գիտեմ, որ հրապարակային մի քանի քննարկումներ են եղել և բոլոր ըստ էության տեղակ են օրենքի նախագծի բովանդակության վերաբերյալ, բայց այս մի քանի օրերն էլ օգտագործենք, որպեսզի հնարավորինս մանրամասն և ճշգրիտ քննարկվի, որպեսզի ցայտնոտային էֆեկտներ չլինեն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իսկապես իրավացիք տեղի ունեցել նույնիսկ ոչ թե մի քանի, այլ բազմաթիվ հանրային քննարկումներ, բացի դրանից կայքը հրապարակավ դրված է, քանի բազմաթիվ օրերն արդեն իր դրաֆտ կայքում, ինչպես պահանջում է օրենքը, նաև քննարկել ենք խորհրդարանական ուժերի հետ, նաև տեղեկացնեմ, որ այսօր ես և վաղը ես հանդիպում եմ ազգային ժողովի բոլոր խմբակցությունների հետ և այնտեղ էլ քննարկելու ենք օրենսգիրքը, այնպես որ ցայտնոտային իրավիճակը թերևս կարելի է բացառել։ Իսկ պետաիրավական հարցերի հանձնաժողովի քննարկումը, ենթադրում եմ, որ պետաիրավական հարցերի հանձնաժողովը հնարավորություն կունենա նիստ գումարել այս ուրբաթ ամսի 19-ին։ Շատ լավ, դա դրմբաց նիստ է նաև, կարծում եմ այդ առիթը նույնպես պետք է օգտագործել հնարավորինս լայն քննարկման դնելու համար։ Ըստ այդմ քվեարկության է դրվում արտահերտ նիստ հրավիրելու մասին որոշման նախագիծ, ովքեր են կողմ, որոշումն ընդունվել է։